boludo, fue tu medicina, me laburé, quini, patraste. Բայց գինու համար անհրաժեշտ են այն պտուղները, որոնց մեջ հիմնականում շաքարը բարձր տոկոսայնությունը կազմում է։ Բնականաբար նռիցել է հնարավոր, մոշից էլ, հատապտուղներից էլ, բայց քանի որ գինին դա աստվածային խմիչք է համարվում և գինի կոչվելու իրավունք ունի միայն խաղողից պատրաստված խմիչքը և միայն սեղանի օրդինար, այսինքն դառը գինիներն են համարվում գինիներ։ Իսկ մնացած խմիչքները, որոնք պատրաստվում են, կլինի դա պտուղներ, հատապտուղներ, դրանք կոչվում են ուղղակի թնդեցրած խմիչքներ։ Այսինքն իրենց ծառը չի կարելի դնել գինի։ Ճիշտ է, առօրյայում հիմա հիմնականում շուկայում գերակշռում են կամ գինիներ, պտուղների, այո, մոշի կամ ալինայի կամ նույնիսկ մեր Սևանի ավազանում աճող այդ ոնց է կոչվում։ Բոլոր պտուղներից էլ հնարավոր են գինի սարքել, որովհետև գինու, այսինքն պատրաստման պրոցեսը այնպիսին է, ինչ է դա իրենց ներկայացնում։ Եթե պտղի մեջ կա շաքար, շաքարը ճեղքվում է, այսինքն հիմնականում պտուղների մեջ ինչ են, ֆրուկտոզա և գլուկոզա և սախարոզա, այդ շաքարները ճեղքվում են, վերածվում են սպիրտի և խմորման ընթացքում այդ շաքարները, որ վերածվում են սպիրտի, դառնում է թունդ ալկոհոլային խմիչք։ Բայց գինին դա շատ երկար պատմություն ունի, դարերի խորքից եկած, և նորից եմ կրկնում, որ գինի կոչվում միայն սեղանի օրդինար դառը գինիները։ Իսկ ինչ վերաբերում է տեխնոլոգիական պրոցեսին, եթե ուզում ես որակյալ գինի ստանալ, առաջնային պետք է աշխատես այգում, որովհետև եթե որակյալ այգին չմշակես, որակյալ բերք չստանաս, դու չես կարող ունենալ որակյալ գինի։ Եթե անգամ ունես ամենաժամանակակից գործարանը, ամենաժամանակակից սարքավորումները, բայց քո հումքային բազան որակյալ չի, դու չես կարող որակյալ գինի ստանալ։ Եվ գինեգործի միսիան կայանում է նրանում, որ ինքը աշխատի այգում, որովհետև եթե լավագույն գինիները, որոնք աշխարում կան, եթե ստանում են որակյալ գինիներ, դա նշանակում է, որ գինեգործը իր սրտացավ և իր հիմնական աշխատանքը սկսել է հողագործ, այգեգործ մարդկանց է, այսինքն այգիներից, որովհետև նայած գինու տեսակից, թե դու ինչ դասի, ինչ որակի գինի ես ուզում ստանալ, խաղողներ ունեն հասունացման էտապներ։ Եվ կա հասունացում, տեխնոլոգիական հասունացում և գեր հասունացում։ Նայած գինու տեսակից, թե դու ինչ գինի ես ուզում պատրաստել, այգուց դու ինքդ պետք է, գինեգործը պետք է գնա այգի, հետևի խաղողի հասունացմանը և համաձայնեցնի խաղողգործի հետ, թե երբ պետք է այդ խաղողները հավաքել։ Եվ խաղողները հավաքելուց հետո ցանկալի է և նպատակային է, որ մաքսիմում 4 ժամ հետո այդ խաղողները վերամշակվեն, որպեսզի որակական փոփոխությունների չենթարկվեն։ Եվ ցանկալի է, որպեսզի եթե խաղողը հավաքում եք, դուք ֆիլմերի մեջ կամ գրքերում կարդացած կլինեք, որ հատուկ կողովներ են եղել, այդ կողովներով մարդիկ խաղողը հավաքել են, դա ինչ նպատակ է հետապնդել։ Որոշակի քանակություն կա, այսինքն ինքը իրենց ինչ է ներկայացնում խաղողը, ողկույզ է, չէ, հասունացած արդեն խաղողը, եթե մասսան մի քիչ շատ է լինում, սկսում է ճնշում գործադրել և խաղողի ողկույզը վնասվում է, և այդ ժամանակ ինքը արդեն ոչ ցանկալի պրոցես է գնում, որը նպատակային չի։ Դրա համար այդ կողովները նախատեսված են այն քանակի համար 12-ից մինչև 15 կիլոգրամ, որտեղ այդ քանակության պարագայում, եթե հատիկ-հատիկ խաղողը հավաքվում է լսում այդ կողովների մեջ, խաղողը չի վնասվում։
Իսկ հիմա արդի ժամանակներում ներկայիս պայմաններում նպատակային է օգտագործել հատուկ արկղեր, որոնք նույնպես եւ այդ արկղերում լցվում են խաղողները 12-ից 15 կիլոգրամ ոչ ավել, որպեսզի կարողանա ստանալ որակյալ արտադրանք, որակյալ գինի։ Եվ այդ պարագայում արդ պարագայի հետ հանդերձ նաեւ անգամ այգուց սկսվում է խաղողի տեսակավորումը։ Այսինքն որակյալ խաղող պետք է հավաքես այգուց։ Լցվելով արկղերը գալիս են համապատասխան գործարան, բերվում է համապատասխան գործարան եւ այդ գործարանում հատուկ, եթե նորից եմ կրկնում, ուզում ես որակյալ գինի ստանալ, հատուկ տեսակավորման սեղաններ կան, որտեղ աշխատողները կանգնած են եւ այդ արկղերից դատարկվում են այդ տեսակավորման ժապավենային սեղանի վրա, որ դատարկվեց ինքը այսպես ժապավենը ասենց պատտվում է եւ գնում է եւ աշխատողները սկսում են ընտրել խաղողը։ Եթե առաջի հերթին, եթե այգուց եկել են չորացած տերևներ, փչացած ողկույզներ կամ կանաչ խաղող, չհասունացած խաղող, այդ ամենը մինչև վերամշակումը հանվում է այլ նպատակներով օգտագործելու համար։ Այսինքն այդ խաղողն է կարելի է վերամշակել, մշակել եւ գնա այլ տեխնոլոգիական process, այսինքն գնա թորման եւ այնտեղ այն նրանից կստանան խաղողի օղի, բայց գինու համար ինքը որպես այդպիսի ցանկալի չի, որտեւ դա որակի վրա ազդում է։ Եվ ինչպես ասացի, 4 ժամ, մաքսիմում 4 ժամվա ընթացքում այդ այգուց վերված գործարան խաղողը պետք է վերամշակվի։ Վերամշակման համար, ինչպես գիտեք, կա տեխնոլոգիական process, սխեմա, ինչպես ասացի, գնում է տեսակավորման սեղանը, տեսակավորման սեղանից հետո ինքը լցվում է ժապավենային տրանսպորտյոր մեջ, որը բարձրացնում եւ լցնում է ջարդից չանչանջատիչ։ Այսինքն ջարդից չանչանջատիչը իրենից ինչ է ներկայացնում։ Դա ողկույզը, չանչը, կանաչ մասը, խաղողի ողկույզը, խաղողի գիլաները փոկում է այդ չանչից, այդ ողկույզից եւ առանձնացնում է։ Եվ նրա ներքևի մասում կա հավաքման բունկեր, այդ հավաքման բունկերի վրա կան գրտնակավոր ջարդիչ, որ խաղողը լցվում է նրա մեջ, ինքը այսպես պատտվում է եւ որոշակի օրեն խաղողին ջարդում է։ Այդ ջարդված խաղողը լցվում է փլուշապոմպի մեջ, փլուշապոմպը մղում է արդեն համապատասխան, եթե կարմիր գիններ ենք պատրաստում, կարմիր գիները տեխնոլոգիա է, այդ ջարդված մասան ինքը լցվում է պահամանի մեջ եւ այնտեղ արդեն սկսվում է խմորումը։ Իսկ սպիտակի տեխնոլոգիան այդ ջարդից չանչանջատից հետո լցվում է փլուշապոմպի մեջ, իսկ փլուշապոմպը մղում է արդեն մամլիչի մեջ անմիջապես։ Որ լցվում է մամլիչի մեջ, այդ դա կոչվում է խաղողի փլուշ, այսինքն դա իրենց ինչ է ներկայացնում, ջարդված արդեն մասը է, որի մեջ կա խաղողի հյութը, պտղամիսը, կա խաղողի մաշկը, կաշին եւ խաղողի կորիզը, որ լցվում է մամլիչի մեջ, մամլիչի այդ լցման ընթացքում ինքը անջատվում է ֆրակցիաների։ Այդ ջարդված մասամ լցվելով հանդերձ ինքը արդեն ինքնահոս քաղցում, այսինքն այդ հյութը խաղողի ինքնահոս քաղցում, ինքը առանց միջամտության, առանց մեխանիկական միջամտության ինքը անջատվում է։ Դա կազմում մոտավորապես 50%։ Եվ այդ ինքնահոս քաղցում ինքը տալիս է որակյալ, ամենավորակյալ գինին։ Իսկ մամլման ընթացքում արդեն մամլիչը իրենց ինչ է ներկայացնում, ներկայիս արդի ժամանակներում օգտագործում են պնևմատիկ մամլիչներ, դա մի գլան է, որի մեջ կա փուչիկ, փուչիկը գիտեք, մեր սովորական փուչիկը, բայց դա արդեն շատ ավելի խիտ փուչիկ է եւ նա ամրացված է այդ գլանի մի մասի։ Այդ փուչիկը ճնշում, ճնշման տակ, այսինքն օդ են տալիս դրան եւ ինքը սեղմում է։ Եվ այնտեղ կան դրենաժներ, այսինքն ծակոտկեն մասա, որ սեղմում է, այդ հյութը անջատում է։ Այսինքն այդ պինդ մասայի մեջ ինչ մնացել է, ինչ հյութ մնացել է, դա անջատում է։ Դա արդեն գալիս է առաջի, երկրորդ ֆրակցիան է, որ նույնպես գնում է դեպի խմորման process-ին։
առանձին պահամանի մեջ է հավաքվում։ Եվ հետագայում երկուսն են, որ արդեն խմորում են, գինի են դառնում, այդ ինքնահոս առանձին, իսկ առաջի երկրորդ ֆրակցիաները արդեն էգալիզացիայի ժամանակ են օգտագործվում։ Այսինքն գինեգործը համտես է անում, որակական գնահատական է տալիս, ինչպես նաև ֆիզիկոքիմիական լաբորատոր անալիզների հիման վրա որակական ցուցանիշներից ելնելով արդեն կարող են օգտագործել տարբեր գիններ պատրաստելու համար։ Դա սպիտակի եղանակ։ Իսկ կարմիրը այդ ջարդված մասսան լցվում է պահամանի մեջ եւ խմորումը գնում է արդեն այդ մասսայի մեջ։ Դրա նպատակը ո՞րն է։ Քանի որ խաղողների մեծ մասը կարմիր խաղողների դրա պտղամիսը ներկված չի, իսկ ներկանյութերը գտնվում են կաշվի մեջ, այդ խմորման պրոցեսում առաջանում են նորագոյացումներ, քիմիական պրոցես է գնում եւ այդ ներկանյութերը իրա ինքը արդեն անցնում է գինու մեջ։ Եվ ցանկալի, այսինքն տեխնոլոգիական պրոցեսից գինեգործի աշխատանքից ելնելով, թե ինչ կարգի, ինչ որակի գինի է ստանում, խմորման պրոցեսը կարող է շատ երկարաձգվել։ Ընդհանրապես խմորման պրոցեսը ինչու, ինչ է իրենից ներկայացնում։ Գոյությունի խմորման սկիզբ, բուրն խմորում և խմորման ավարտ, որը տևում է 7-ից 11 օր։ Բայց դրա համար, որպեսզի ճիշտ խմորման մաճարը, չէ, մաճարը դա քաղցում, որ սկսում է խմորվել, արդեն 3-5% որ շաքարը ճեղքվում է եւ վերածվում է սպիրտի, այդ ժամանակ ինքը մաճարը դա է։ Խմորման պրոցեսը որպեսի վերահսկել, դրա համար անհրաժեշտ է կարողանալ պահպանել ջերմային ռեժիմ։ Այսինքն եթե ուզում ես քո խմորման պրոցեսը նորմալ ընթանա, պետք է կարողանա սպիտակների համար 18-ից 20-25 աստիճան ջերմաստիճան կարողանա խմորվել, ինչպես ասեցի, դա շաքարի ճեղքումն է, որը վերածվում է սպիրտի։ Եվ այդ ժամանակ նաև անջատվում է ացխաթուղ գազ եւ բարձր ջերմություն։ Այդ բարձր ջերմության հետևանքով, որպեսզի մենք կարողանանք շաքարի ճեղքումը ճիշտ կատարել եւ ճիշտ քիմիական վերափոխում տեղի ունենա, պետք է պահել ջերմային ռեժիմ։ Որովհետեւ եթե մենք թողենք ինքնահոսի, այսինքն անմիջապես սկսի բուրուն խմորում, ինքը կարող է շատ բարձր ջերմաստիճան 40-45 աստիճան ջերմաստիճան բարձրանա, մասսայի եւ այդ պարագայում շատ արագ խմորման պրոցեսը կավարտվի։ Իսկ դա ցանկալի չի, որովհետեւ ինչքան ասեղնային խմորում գնա, այնքան նորագոյացումները շատ ավելի շատ կլինեն։ Իսկ այդ նորագոյացումների մեջ ինչի՞, ներկանյութերն են, բուրումնավետ նյութերն են, ֆենոլներ, անտիցիաններ, դրանք որ քիմիայի մետագայում անցնակ, արդեն կծանոթանանք այդ բոլոր քիմիական նյութերի հետ, որ իրենցից ինչ են ներկայացնում։ Հիմա անցնենք այն գինուն, որը դուք այս տարի համատեղ ուժերով փորձել եք պատրաստել։ Հիմա լսում եմ ձեզ, ինչ աշխատանքներ եք կատարել, ոնց եք սկսել ու ինչ ընթացք է ստացել եւ ուր ենք հասել։ Ուրեմն պայմանավորվեցինք աշտարակած մառանի հետ, իրենք իրենց խաղողը պետք է ընդունեին կիրակի օրը, մեր համար էլ խնդրեցինք, որ վերցնեն արենի սորտի խաղող, այդպես գնացինք սովորողներով, մի երկու ուսուցիչներով, ճզմեցինք ռետինե սապոգներով, հետո լցրեցինք երկու պլաստմասե տարաների մեջ մեծ, բերեցինք էստեղ, մի քանի օր հետո եկան, նոր չանչերից ազատեցին, լցրեցինք արդեն էմալապատամանի մեջ, որովհետև այդ ժամանակ դեռ մեր ապակե տարաները չէին վերել, հետո հաջորդ օրը տեղափոխեցինք ապակե տարաների մեջ, ու մնաց մի շաբաթ հետո քամեցինք մի անգամ, նստվածքը թափեցինք, հետո երկրորդ անգամ նորից, մի 10 օր էլ այդպես մնաց, 10 օր հետո նորից քամեցինք,
Սկզբում շատ քաղցր էր, որ խմում էինք։ Ես նորից եմ գտնում, ես ձեր գինին փորձեցի, ինքը ես չեմ կարող ասել, որ շատ բարձրորակ է, բայց կարևորը նաև, որ ինքը օտար համհոտ չունի մեջ։ Համերանգը շատ համահունչ է։ Եվ հիմա փորձենք, տեսնենք ինչ է ստացվում և փորձենք խորհուրդ տալ հետագա քայլերը ինչպես կատարել, որպեսզի այդ գինին գոնե, եթե չի կարող որակապես լավանալ, ամենից մնա ստաբիլ և որակը չկորցնի։ Լավ, գնանք տեսնենք գինին։ Այսինքն էլի կարող են տարբեր բաներ ձեռք բերել։ Շատ կոլբաներ, մեզուրկաներ, ջերմաչափ, սպիրտաչափ, ինչ ուզեք, այսինքն մասնագիտացված ինքը կենտրոնա, խանութ պահեստա։ Այնտեղ եւ նյութեր կան, այսինքն ձեր լսարանի համար, քիմիայի դասընթացների համար այնտեղ բոլոր նյութերը կարող եք ընտրել։ Ֆոտոնը մի հատ։ Կոլբանը։ Եվ այնտեղից ինչ։ Հա, ձեռք եք բերում սննդային պարաֆի և մի փոքր էլ, դե ես ուղղակի պիտի գրեք, որ անունը կալիումի բիմետաբի սուլֆիդ, այսինքն դա փոշի ծծումբ է։ Դրանով ինչ են անում։ Դա ախտահանի չէ։ Նայեք, հիմա այստեղից, եթե այս ռետինոխողովակով ուզում եք գինին քաշել, չէ, անպայման կամ ինչ-որ տարաների մեջ այստեղ լվացիք ջրով, մի հատ դրանով անպայման պետք է ախտահանեք։